Հաջորդ տարվա աշխարհքաղաքական հիմնական կանխատեսումների զեկույցում ամերիկացի փորձագետները նշում են, որ իսլամական պետության դեմ պայքարում Թուրքիան կամրապնդի դիրքերը, հավանաբար կնախաձեռնի ցամաքային գործողություն Սիրիայի հյուսիսում և կավելացնի զորամիավորումները Իրաքում։ Թուրքերի գործողությունները անխուսափելիորեն կհանգեցնեն Անկարայի և Մոսկվայի շահերի բախման։ Վերլուծաբանները միաժամանակ նշում են, որ Ռուսաստանն ըստեյության չէր ցանկանա Թուրքերի հետ հարաբերությունների հետագա սերում, քանի որ Թուրքիան հսկում է Սև և միջերկրական ծովերը կապող ռազմավարական նշանակության նեղուցները։ Ստրատֆորը ենթադրում է, որ երկու պետություններն էլ չեն ցանկանա հակամարտությունը տեղափոխել ռազմական ոլորտ, քանի որ դա հղի է աշխարհի համար հիրավի անկանխատեսելի ծանր հետևանքներով։ Ռուսաստանի և Թուրքիայի հարաբերությունները բավական սրվել էին նախքան Սուկ-24-ի կործանումը։ Անկարան կտրականապես դեմ է Սիրիայի նախագահ Բաշար ալ-Ասադին պաշտպանելու Մոսկվայի դիրքորոշմանը։ Սեպտեմբերի 30-ին, երբ ռուսները սկսեցին օթային արշավը, այդ վեճը էլ ավելի սրվեց։ Դե իսկ Սուկ-24-ի կործանումը պարզապես դարձավ այն ջրբաժանը, որից հետո ռուս-թուրքական հարաբերությունները կարելի է որակել մեկ եզրով՝ ծանր ճգնաժամ։